Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Բոմակի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Հիսուսը ներեց մեզ մեր բոլոր մեղքերը, անցյալ, ներկա եւ նույնիսկ ապագա։ Առաջին անգամ, երբ գիտակցեցի, որ Հիսուսը կրեց իմ բոլոր մեղքերի բացարձակ պատիժը, դա ինձ ուղղակի ազատություն տվեց։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման երեքշաբթի օրվա թողարկում։ Այսօր ես շարունակում եմ սովորեցնել հաստատուն հիմքի մասին, շեշտելով Աստծո խոսքի կարևորությունը կյանքի յուրաքանչյուր կարիքի բավարարման համար։ Այս թեմայով ես ունեմ բոլորովին նոր գիրք հաստատուն հիմք վերնագրով, այն շատ հզոր գիրք է։ Վերջին 5-6 հաղորդումների ընթացքում ես արդեն խոսել եմ որոշ բաների մասին, որոնք իսկապես զորեղ են։ Եթե դուք վերցնեք դրանք եւ կիրառեք ձեր կյանքում կամ ձեր կյանքը հիմնեք դրանց վրա, ապա դուք կփոխվեք։ Ես իսկապես հավատում եմ դրան։ Սա հիմքն է, սա թերևս ամենահիմնական բանն է, որ Աստված երբևէ ցույց է տվել ինձ։ Ես երաշխավորում եմ, որ այն ամենը, ինչ Աստված արել է իմ կյանքում, այն հզոր բաները, որ տեղի են ունեցել իմ կյանքում, պայմանավորված են Աստծո խոսքի հանդեպ իմ հավատքով եւ իմ վստահությամբ։ Դա հզոր է։ Այս օրերին ես սովորեցնում եմ մի առակի մասին, որը գրված է Մարկոսի 4-րդ գլխի 26-ից 29-րդ խոսքերում։ Թույլ տվեք այն նորից կարդալ։ Գրված է. «Այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ, եւ գիշեր ցերեկ քնի եւ վեր կենա եւ սերմը բուսնի եւ աճի, այնպես որ նա չգիտի։ Որովհետև երկիրն ինքն իրեն պտուղ է բերում, առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորեն հասկի մեջ։ Բայց երբ որ պտուղը կտա, շուտով կուղարկի մանգաղը, որովհետև հունձքը հասել է»։ Արդեն մի քանի օր է ես սովորեցնում եմ այս մասին եւ իրականում շատ կարեւոր բաներ եմ ասել։ Եթե որևէ բան բաց եք թողել, խնդրում եմ լրացրեք այն։ Ես ձեզ ասում եմ, որ սա իսկապես կփոխի ձեր կյանքը։ Ես հավատում եմ դրան։ Այն փոխել է իմ կյանքը։ Այժմ թույլ տվեք անդրադառնալ 28-րդ խոսքին։ Սերմը հողի մեջ ցանելուց հետո սերմնացանը գիշեր ցերեկ քնում եւ արթնանում է։ Հարկ չկա, որ նա հասկանա ամեն բան, ընդամենը հարկավոր է համագործակցել եւ ճիշտ կիրառել Աստծո օրենքները։ Ապա 28-րդ խոսքում ասվում է, որովհետեւ երկիրն ինքն իրեն պտուղ է բերում, առաջ խոտը, հետո հասկը, նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ։ Թույլ տվեք ձեզ հետ կիսել որոշ բաներ, որոնք սկսել եմ հասկանալ ընդամենը վերջին մի քանի տարիներին, երբ խորհել եմ այս խոսքի շուրջ։ Սուրբգրային այս հատվածից ես հարյուրավոր անգամներ եմ սովորեցրել, սակայն ամեն անգամ նորովի եմ այն հասկանում։ Ու կասեմ ձեզ, որքան շատ եք հասկանում Աստծո խոսքը, այնքան ավելի լավ է այն գործում ձեր կյանքում։ Սերմնացանի առակը հենց նույն բանն է սովորեցնում։ Այդ մասին ավելի մանրամասն կխոսեմ հաջորդ շաբաթ, սակայն այստեղ ասվում է. երկիրն ինքն իրեն պտուղ է բերում։ Գիտեք, ես միշտ ասել եմ այս բանը։ Ցանկացած ոք կարող է հաշվել խնձորի միջի սերմերը, սակայն ոչ ոք չի կարող հաշվել սերմի միջի խնձորները։ Այստեղ տրամաբանությունն այն է, որ դուք կարող եք այդ սերմը ցանել եւ այն կտա ծառ, որը կտա հարյուրավոր խնձորներ։ Իսկ դրանցից յուրաքանչյուրն իր մեջ սերմեր ունի, ու ոչ ոք չի կարող ասել, թե ինչ ներուժ ունի խնձորի սերմը։ Բայց գիտեք, խոսքը չի ասում, որ սերմն ինքն իրեն պտուղ է բերում։ Այն ասում է, երկիրն ինքն իրեն պտուղ է բերում։ Ահա որոշ բաներ, որ Տերը ցույց է տվել ինձ։ Ես աղոթում եմ, որ դուք հասկանաք, որովհետև դրանք հզոր են։ Դուք գիտեք, որ սերմն իր մեջ հրաշք է պարունակում։ Այն Աստծո կողմից ստեղծված հրաշք է։ Բայց սերմն ընդամենը գործում է որպես կատալիզատոր, եւ այն հողից դուրս է հանում այդ ծառը։ Երբ դուք խնձորի սերմ եք տնկում, այդ սերմի մեջ ծառ չկա։ Ծառը հողի մեջ է եւ այդ խնձորենին ինչ որ կերպ քաշում է բոլոր սննդարար նյութերը եւ ստեղծում արմատային համակարգ, ապա ծառ, այնուհետև խնձորներ, սակայն այդ ամենն իրականում դուրս է գալիս հողից։ Սա շատ կարևոր է։ Եվս մի քանի րոպե հետևեք ինձ եւ ես ցույց կտամ ձեզ դրա աստվածաշնչյան հիմնավորումը եւ կիրառումը։ Բայց թույլ տվեք վերադառնալ Ծննդոց առաջին գլխի 11-րդ խոսքին, որտեղ ասվում է. «Եվ Աստված ասաց. երկիրը կանաչ խոտ բուսցնի, սերմ տվող խոտ եւ պտղաբեր ծառ, որ պտուղ տա իր տեսակի պես, որի սերմը իրենում լինի երկրի վրա»։ Եվ այնպես եղավ։ Բայց ուշադրություն դարձրեք, որ 12-րդ խոսքն ասում է. «Եվ երկիրը կանաչ խոտ հանեց, սերմ տվող խոտ իր տեսակի պես եւ պտղաբեր ծառ»։
Ապա նայեք 20-րդ խոսքին, որտեղ ասվում է եւ Աստված ասաց ջրերը եռան կենդանի շունչ ունեցող զեռուններով եւ թռչուններ թռչեն երկրի վրա երկնքի հաստատության երեսին։ Եվ Աստված ստեղծեց մեծամեծ կետերը, մնացած բաները եւ Աստված օրհնեց նրանց, այնուհետև ընթերցենք 24-րդ խոսքը։ Եվ Աստված ասաց երկիրը շնչավոր կենդանի հանի իր տեսակի պես։ Եվ այս բաները դուրս եկան երկրից։ Ես կարող էի ավելի շատ ժամանակ անցկացնել այս մասին խոսելու համար, սակայն թույլ տվեք շատ արագ ասել, որ Ծննդոց առաջին եւ երկրորդ գլուխներում ստեղծել բառի համար օգտագործվում են եբրայերեն 3 տարբեր բառեր։ Դրանցից մեկը նշանակում է ստեղծել ոչնչից։ Դա օգտագործվում է այնտեղ, որտեղ ասվում է, որ Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը։ Նա ստեղծեց դրանք ոչնչից, ֆիզիկական ոչ մի բանից։ Եբրայեցիների 11-րդ գլխի 3-րդ խոսքն ասում է, որ չերևացողներից այս տեսնվողները եղած են։ Դրանք իրականություններ էին, հոգևոր աշխարհն իրական է, սակայն չկար որևէ շոշափելի նյութ, մատերիա։ Նա ստեղծեց այս ֆիզիկական աշխարհը, տիեզերքը, աստղերը, արևը եւ լուսինը ոչնչից։ Այսպիսով այդ բառերից մեկը նշանակում է ստեղծել ոչնչից, բայց մյուս երկու բառերը, որոնք Ծննդոց առաջին եւ երկրորդ գլուխներում թարգմանվել են որպես ստեղծել, նշանակում են ստեղծել ինչ-որ բանից։ Մեկը նշանակում է ձևավորել կամ կազմել, իսկ մյուսը շինել, կերտել։ Օրինակ, երբ Աստված Ադամից ստեղծեց Եվային, Սուրբ գրքում գրված է, որ նա կին շինեց։ Այնպես որ երբ մենք ասում ենք, որ կինը շինված է կամ կերտված, դա աստվածաշնչյան խոսք է։ Ամեն։ Աստված կերտեց կնոջը, սակայն տղամարդու մարմինը ձևավորեց հողի փոշուց։ Այսպիսով կա ստեղծել ոչնչից, ստեղծել արդեն գոյություն ունեցող բանից եւ ստեղծել կամ շինել նախնական նյութերից, որոնք արդեն գոյություն ունեն։ Այս ամենն ասելու նպատակն այն է, որ սկզբնական արարումից հետո, երբ ոչնչից Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, այդ ժամանակվանից ի վեր նա հողի եւ ջրի մեջ դրեց այն ամենը, ինչ անհրաժեշտ է կյանքի համար։ Եվ Ծննդոց առաջին գլխի 11-րդ խոսքում նա ասաց. Երկիրը կանաչ խոտ բուսցնի, սերմ տվող խոտ եւ այլն։ Այդ ամենն արդեն հողի մեջ էր։ Նա պարզապես խոսեց, իսկ նրա խոսքը սերմ էր, որը ստիպեց, որ այն, ինչ հողի մեջ կար, ի հայտ գար։ Նա ասաց, որ ջրերը դուրս հանեն բոլոր կետերին եւ ձկներին եւ այլն։ Այդ ամբողջ մատերիան արդեն այնտեղ էր, եւ Աստված նրա խոսքը դուրս հանեց այն, ինչ արդեն այնտեղ էր։ Հետո գրված է. երկիրը շնչավոր կենդանի հանի։ Դու գիտեք, որ փղերը, ջրարջերը, շները, կապիկները եւ մնացած կենդանիները արդեն հողի մեջ էին։ Սա շատ կարևոր է, որովհետեւ ես փորձում եմ ձեզ ասել, որ այս առակները, որոնք գրված են Մարկոսի 4-րդ գլխում, մատնանշում են այն, որ Աստծո խոսքը սերմն է, իսկ ձեր սիրտը հողը։ Հետևաբար, երբ դուք վերստին ծնվում եք, նոր հող եք ստանում, նոր հոգի, եւ այդ հոգու մեջ կա այն ամենը, ինչի կարիքը դուք երբևէ կունենաք։ Դուք կարիք չունեք, որ Աստված ձեզ օծություն տա։ Դուք արդեն ստացել եք օծություն։ Երկրորդ Կորինթացիների առաջին գլխում գրված է. այն օծությունը, որ դուք նրանից ընդունեցիք, բնակվում է ձեզանում։ Ավելի ճիշտ, սա առաջին Հովհաննեսի 2-րդ գլխից էր։ Ու սա շատ լավ խոսք է, կան մի շարք տեղեր, որտեղ խոսվում է այն մասին, որ այս օծությունը բնակվում է ձեր մեջ։ Այն չի գալիս եւ գնում։ Միգուցե դուք նկատում եք, որ այն գալիս է եւ գնում է։ Միգուցե ձեզ համար օծության փորձառությունը, օծության զգացողությունը, Աստծո օրհնությունները գալիս եւ գնում են, սակայն ճշմարտությունն այն է, որ ձեր հոգում դուք կատարյալ եք։ Առաջին Հովհաննեսի 4:17-ում գրված է, որ ինչպես Հիսուսն է այս աշխարհում, այնպես էլ մենք ենք, ու չի ասվում, որ այնպես էլ մենք կլինենք հաջորդ աշխարհում։ Խոսքն ասում է, որ այդպես էլ մենք ենք հենց հիմա։ Այնպես որ ձեր հոգում դուք լիարժեք եք։ Դուք արդեն ունեք օծություն, դուք արդեն ունեք բարգավաճում, ունեք Քրիստոսի միտքը։ Առաջին Կորինթացիների 2:16-րդ խոսք, բայց մենք Քրիստոսի միտքն ունենք։ Սա չի խոսում ուղեղի մասին, ուղեղի մակարդակում դուք ամեն բան չգիտեք, սակայն հոգու մեջ ամեն բան գիտեք։ Առաջին Հովհաննես 2:20 դուք օծություն ունեք այն Սուրբից եւ ամեն բան գիտեք։ Ձեր հոգում կա կատարյալ սեր, ուրախություն, խաղաղություն եւ մնացած բաները, համաձայն Գաղատացիների 5:22-23-ի։ Դուք ունեք Քրիստոսի միտքը, դուք ունեք Աստծո օծությունը, դուք ունեք այն զորությունը, որ Քրիստոսին հարություն տվեց մեռելներից, Եփեսացիների 1:18-24։
Ձեր հոգին լցված է, այն նման է հողին։ Երբ Աստված ստեղծեց երկիրը, նա կենդանիներին դրեց հողի մեջ, նա կետերին, ձկներին դրեց ջրերի մեջ, նա ծառերը, խոտը եւ պտղադու ծառերը դրեց հողի մեջ։ Ամեն բան արդեն այնտեղ էր։ Այն ամենը, ինչ անհրաժեշտ էր ծառեր, խոտեր, կետեր, կենդանիներ, մեր մարմինները եւ ամեն բան ստեղծելու համար, արդեն գտնվում էր հողի մեջ։ Միայն խոսք էր հարկավոր, որպեսզի այդ ամենն ի հայտ գար։ Եվ հենց դա էլ գրված է Ծննդոց առաջին գլխում, երբ ասվում է, որ երկիրը պտուղ բերեց։ Երկիրը կենդանիներ հանեց, այսպիսով ձեր վերստին ծնված հոգում կա այն ամենը, ինչի կարիքն ունեք, սակայն ձեզ հարկավոր է մի բան, որը կարձակի այն ներուժը, որը գտնվում է ձեր ներսում։ Գիտեք ինչն է դա։ Աստծո խոսքի սերմը։ Ֆիզիկական սերմը, որը կաղինի մեջ է, կաղնի չէ, կաղնին հողի մեջ է։ Եթե չեք հավատում, այդ կաղինը դրեք ամբերի հողի մեջ, որը զուրկ է ճիշտ ծննդանյութերից, ջրից, խոնավությունից ու կտեսնեք, որ այնտեղ ծառ չի աճի։ Դուք պետք է ճիշտ հող ունենաք։ Եթե հողը սպառված է, ոչինչ պատշաճ կերպով չի աճի։ Իրական հրաշքը հողի մեջ է։ Եվ սերմը հրաշք է այն առումով, որ այս կամ այն կերպ այն ակտիվացնում է հողում եղածը։ Գիտեք, մեկն ինձ գրել էր, որ ես հողի պես հասարակ եմ, ու ես հասկացա, թե ինչ նկատի ուներ։ Եթե ես Աստված լինեի, հավանաբար ես ինձ չէի ընտրի։ Ես այնքան ուրախ եմ, որ նա ընտրեց ինձ, սակայն ես չեմ ասում, որ ես ցուցակի գլխավերևում եմ։ Ես հողի պես հասարակ եմ, բայց հիմա ես դա ընդունում եմ որպես լավ հաճոյախոսություն, որովհետև հողը հասարակ չէ։ Գիտեք, հողի մեջ հրաշք կա։ Դուք կարող եք հողի մեջ ցանկապատի հենասյուն տնկել, ու եթե նրա շուրջը ձյութ կամ որևէ այլ բան չլցնեք, ապա հողը կսկսի անմիջապես ակտիվանալ եւ փորձել կյանք տալ այդ հենասյանը, փորձել ինչ-որ բան անել։ Հողը հրաշագործ է։ Ու երբ դուք այնտեղ սերմ եք ցանում, այդ սերմը կակտիվացնի ձեր վերստին ծնված հոգին, եւ այն հոգին, որ Քրիստոսին հարություն տվեց մեռելներից, բնակվում է ձեր ներսում։ Ընդամենը պետք է հողի մեջ սերմ ցանել, եւ այն գերբնական ձևով կսկսի գործել։ Ու նայեք, թե խոսքն ինչ է ասում, որովհետև երկիրն ինքն իրեն պտուղ է բերում։ Գիտեք, որ ինքն իրեն արտահայտությունը հունարենում ավտոմատոս բառն է, որից մենք ստացել ենք ավտոմատ կամ ավտոմատ կերպով արտահայտությունը։ Սա նշանակում է, որ երբ դուք սերմ եք ցանում, երկիրը, հողը, ձեր վերստին ծնված հոգին ավտոմատ կերպով արձակում է այն կյանքը եւ այն գերբնական բաները, որ Աստված դրել է ձեր ներսում։ Դուք գիշեր, ցերեկ քնում եւ արթնանում եք, միաժամանակ հավատում եք, որ դա անապական սերմ է։ Գիտեք, երբ դուք սերմ եք գնում, լինում է այնպես, որ սերմերից մի քանիսը չեն գործում։ Ես չգիտեմ, թե ինչու է այդպես, միգուցե ինչ-որ մեկը գիտի, սակայն երբեմն դուք ձեռք եք բերում վատ սերմ, որը չի գործում։ Բայց նայեք, թե ինչ է գրված առաջին Պետրոս առաջին գլխի 23-րդ խոսքում։ Վերստին ծնված լինելով ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից, Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով։ Այստեղ սերմ բառը հունարեն սպորա բառն է, որից առաջացել է սպոր կամ սերմ բառը։ Մենք գիտենք, որ ծաղիկը փոշոտվում է սպորների միջոցով, տեղի է ունենում խաչաձև փոշոտում, որը խոսում է վերարտադրման մասին, իսկ սպոր բառը ածանցված է սպերմա բառից, որը նշանակում է սերմ, սերմնաբջիջ, սերմնահեղուկ։ Աստծո խոսքը սպոր է կամ սերմ, այն հրաշագործ է։ Այն իրենում կյանք ունի, ու երբ այդ սերմը ցանում եք ձեր հոգու մեջ, այդ վերստին ծնված գերբնական մասը կենդանանում է եւ օգնում սերմին պտուղ տալ։ Գիտեք, որ Աստծո խոսքում տարբեր սերմեր կան։ Ոչ բոլորն են նույն բանն արտադրում կամ ստեղծում։ Դուք դա կարող եք կարդալ Ծննդոցում, որտեղ գրված է, որ ամեն բան դուրս է հանում իր տեսակի պես։ Խոշոր եղջերավոր անասունները ձիեր չեն տալիս։ Էվոլյուցիան հիմնված է մի տեսակը մեկ այլ տեսակի փոխակերպվելու վրա։ Նման բան երբեք տեղի չի ունեցել, երբեք էլ տեղի չի ունենա։
Աստված հստակ ասել է, որ ամեն բան ծնում է կամ վերարտադրում իր տեսակի պես։ Դուք չեք տնկում խնձորենի եւ նրանից ոլոր ստանում։ Այդպես չի լինում։ Ձեր տնկած սերմն արտադրում է հենց այդ սերմի պտուղը եւ նույնը վերաբերում է Աստծո խոսքին։ Եթե դուք խորհեք բժշկության խոսքերի շուրջ, կբժշկվեք։ Եթե խորհեք բարգավաճման խոսքերի շուրջ, կբարգավաճեք։ Եթե խորհեք սիրո եւ փոխհարաբերության խոսքերի շուրջ, Աստված ձեր սրտում աշխատանք կտանի եւ կփոխի ձեր զգացմունքներն ու փոխհարաբերությունները։ Դուք պետք է սերմեր վերցնեք եւ դրանք ցանեք ձեր սրտում։ Եվ ես երաշխավորում եմ, որ եթե դուք վերստին ծնված եք, եթե Հիսուսն իսկապես ձեր Տերն է, ապա ձեր հոգում դուք ունեք այն ամենը, ինչ անհրաժեշտ է լիարժեք հաջողության հասնելու համար։ Սա է սովորեցնում Աստծո խոսքը։ Ես ունեմ մի ուսմունք, որի վերնագիրն է հոգի, շունչ, մարմին։ Այն ավելի մանրամասն բացատրում եւ հստակ պատկերացում է տալիս այս ամենի մասին։ Եթե չունեք, այն կարող եք այցելել մեր կայք եւ անվճար ներբեռնել։ Դա օրհնություն կլինի ձեզ համար, ինչևէ։ Ձեր հոգում դուք արդեն ամեն բան ունեք, դրանք արդեն կան։ Ես ունեմ մեկ այլ ուսմունք, որի վերնագիրն է դու արդեն ունես դա։ Այստեղ խոսվում է այն ամենի մասին, որ մարդիկ խնդրում են, դրանք արդեն կան։ Աստված արդեն դրել է ձեր մեջ այն նույն զորությունը, որ Հիսուս Քրիստոսին հարություն տվեց։ Այն չի գալիս դրսից, այն ձեր ներսում է։ Բայց ինչպես եք դուրս հանում այն։ Ինչ ձեր ներսում է։ Ինչպես է այն արձակում իր զորությունը։ Դուք սերմ եք դնում այդ հասարակ հողի մեջ, եւ այդ սերմը այս կամ այն կերպ ակտիվացնում է այդ հողը ու սկսում քաշել բոլոր սննդանյութերը, խոնավությունը եւ ամեն բան, որ կա այդ հասարակ հողի մեջ։ Եվ այդ հողից դուրս են գալիս 100 ոտնաչափ բարձրության հսկայական ծառեր։ Հողի մեջ են գտնվում այն բույսերը, որոնք մրգեր եւ բանջարեղեն են տալիս, սակայն դրա համար հողին հարկավոր է կատալիզատոր։ Նրան հարկավոր է սերմի միջի հրաշքը, որն իրականություն կդարձնի այս բաները։ Դա հենց այն է, ինչ Հիսուսը սովորեցնում է այս առակում, ասելով, որ Աստծո արքայությունը նման է մի մարդու, որ սերմ է գցում հողի մեջ։ Ինչպես սերմն է բացում այն ներուժը, որ կա հողի մեջ, այդպես էլ Աստծո խոսքը բացում է այն ներուժը, որ կա ձեր ներսում։ Ձեզանից ոմանք, ովքեր հենց հիմա դիտում են այս հաղորդումը, մտածում են, որ սա չափազանց բարի լուր է ճշմարիտ լինելու համար։ Դժվար է հավատալ այս բանին։ Ես վկայում եմ ձեզ, որ սա այն է, ինչ տեղի է ունենում իմ կյանքում։ Անշուշտ ես գերազանց չեմ այս բանում։ Ես կարող էի նույնիսկ տեսնել ավելին, քան այն բարի, այն մեծամեծ բաները, որ Աստված արել է իմ կյանքում։ Անշուշտ այս ամենի համար ես Աստծուն եմ երախտապարտ, բայց հատկապես պարտական եմ նրա խոսքի սերմին, որը նա տվել է ինձ, եւ ես տնկել եմ այն իմ սրտի մեջ ու տեսել այն գերբնական բաները, որ ի հայտ են եկել այդ սերմի պատճառով։ Ձեզանից յուրաքանչյուրի մեջ կա այդ ներուժը։ Յուրաքանչյուրն ունի դա։ Եթե դուք վերստին ծնված եք, ունեք այն նույն ներուժը, որ Հիսուսն ուներ։ Նա այս մասին ասաց Հովհաննեսի 14:12-ում. ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինձ հավատացողը այն գործերը, որ ես գործում եմ, նա էլ կգործի եւ նրանցից ավելի մեծ բաներ կգործի, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ գնում։ Հիսուսն ասաց, որ մենք կգործենք այն նույն գործերը, որ ինքը գործեց։ Ինչու՞։ Որովհետև այլևս մենք չենք ապրում, այլ Քրիստոսն է ապրում մեր մեջ։ Գաղատացիների 2:20-ում Պողոսն ասաց. Ես Քրիստոսի հետ խաչված եմ եւ կենդանի եմ ոչ թե այլևս ես, այլ Քրիստոսն է կենդանի ինձանում։ Եվ ինչ որ հիմա կենդանի եմ մարմնով Աստծո որդու հավատքով եմ կենդանի, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Պողոսն ասաց, որ այլևս ինքը չէր ապրում, այլ Քրիստոսն էր ապրում իր միջոցով։ Երբ դուք վերստին ծնվում եք, երբ Հիսուսին ձեզ Տեր եք ընդունում, այլևս միայն դուք չեք։ Երկրորդ Կորինթացիների 5:17-ն ասում է. ուրեմն եթե մեկը Քրիստոսումն է, նոր ստեղծված է, հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Թարգմանություններից մեկում գրված է, որ դուք նոր տեսակի արարած եք, որը երբեք գոյություն չի ունեցել։ Դա չի խոսում ձեր ֆիզիկական մարմնի մասին, դա չի խոսում ձեր մտավոր հուզական վիճակի մասին։ Ձեր ներսում Քրիստոսի հոգին է բնակվում։ Դուք բոլորովին նոր արարած եք, որը երբևէ գոյություն չի ունեցել։ Եվ ձեր հոգում կա այն ամենը, ինչ Հիսուսն ուներ։ Այդ է պատճառը, որ նա ասաց, որ դուք կանեք նույն գործերը, որ նա արեց։ Այդ ամենը ձեր հոգու մեջ է, սակայն դրանք չեն արձակվի, մինչև դուք սերմ չցանեք։ Ինչպես որ հողը հող է, մինչև նրա մեջ սերմ չդնեք։ Բայց երբ հողի մեջ սերմ եք դնում, այդ հողն այս կամ այն կերպ սկսում է արձակել այն բաները, որոնք գտնվում են իր մեջ։
Երբ Աստված արարչության ժամանակ ցանեց իր խոսքի սերմը, Ծննդոց առաջին գլխում գրված է, որ նա ասաց. «Երկիրը հանի»։ Փղերը եւ բոլոր կենդանիները դուրս եկան հողից, կենգուրուները, առյուծները, վագրերը, ձիերը, ոչխարները, բոլոր կենդանիները հողի մեջ էին։ Նա ոչնչից չստեղծեց դրանց, այլ հողի մեջ դրեց այն ամենը, ինչ անհրաժեշտ էր մյուս կենդանի արարածներին ստեղծելու համար, եւ նրա խոսքը այն սերմն էր, որ այդ ամենին կենդանություն տվեց։ Նրա խոսքը այն սերմն էր, որը պատճառ դարձավ, որ այդ բաները կենդանանան։ Նմանապես ձեր ներսում կա այն ամբողջ ներուժը, ինչի կարիքը երբևէ կունենաք։ Երբ դուք գնաք երկինք, ձեր մեջ ավելի շատ զորություն չի ներարկվելու, ձեզ ուրիշ հոգի չի տրվելու։ Դուք նոր մարմին եք ստանալու եւ ձեր միտքը լիովին նորոգվելու է, սակայն ձեր հոգին այս պահին հենց այնպիսին է, ինչպիսին լինելու է հավիտյան։ Ձեր հոգին կատարյալ է։ Այն մաքուր է, այն իր մեջ ներառում է աստվածայինը։ Եթե դուք վերստին ծնված եք, Աստված ապրում է ձեր ներսում, եւ ձեզ ընդամենը անհրաժեշտ է, որ Աստծո խոսքի սերմը բնակվի ձեր մեջ եւ ձեր ներսից հանի այդ կյանքը։ Եթե դուք այսօր նայում եք մեր հաղորդումը եւ անձամբ չեք ճանաչում Հիսուսին, միգուցե հավատում եք, որ Աստված կա, սակայն Աստվածաշունչը Հակոբոսի 2-րդ խոսքում ասում է. «Դու հավատում ես, թե մեկ է Աստված, լավ ես անում, դևերն են հավատում եւ սարսափում են, բայց կամենում ես գիտենալ ով դատարկ մարդ, որ հավատքն առանց գործերի մեռած է»։ Սա Աստվածաշնչի ամենածաղրական պնդումներից մեկն է, միայն հավատալը, որ Աստված կա, չի փրկում։ Սատանան էլ է հավատում, որ Աստված կա, սակայն նա փրկված չէ։ Դուք պետք է ավելին անեք, դուք պետք է խոնարհվեք, դուք պետք է վստահեք նրան։ Դուք պետք է հավատաք, որ Հիսուսը մահացավ ձեր մեղքերի համար եւ ընդունեք դա։ Հռոմեացիների 10:9-ում գրված է. «Եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից, կապրես»։ Ահա թե որքան պարզ է։ Հարկ չկա, որ դուք վճարեք ձեր մեղքերի համար, Հիսուսը վճարեց ձեր մեղքերի համար։ Հիսուսն ապահովել է ամեն բան, սակայն դուք պետք է ընդունեք դա։ Եթե դուք երբեք չեք արել դա, ուրեմն ձեր սրտում չկա այդ գերբնական հողը։ Ձեր սրտում անբերի հող է եւ Աստծո խոսքը չի գործի ձեզ համար։ Բայց եթե դուք չեք ճանաչում Հիսուսին, ձեզ ընդամենը հարկավոր է ընդունել նրան, դարձնել ձեր Տերը եւ դուք ներքուստ ամբողջովին կփոխվեք, ապա քրիստոնեական կյանքի մնացած ընթացքում ձեզ մնում է վերցնել Աստծո խոսքի սերմը ու տնկել այն ձեր սրտի մեջ, եւ այն ինքնաբերաբար կսկսի ձեր ներսից դուրս հանել Աստծո գերբնական կյանքը։ Սա պարզապես հզոր է։ Եթե այս հաղորդումը դիտողներից որևէ մեկը վստահ չէ, որ ինքը վերստին ծնված է, իմացեք, որ Աստված սիրում է ձեզ։ Ես սիրում եմ ձեզ եւ ցանկանում եմ օգնել ձեզ։ Հենց հիմա մեր հեռախոսային կենտրոնում կանգնած են մարդիկ, ովքեր կաղոթեն ձեզ համար։ Էկրանին գրված է մեր հեռախոսահամարը, որով դուք կարող եք զանգահարել։ Դուք կարող եք ոչ միայն խնդրել այս նյութերը, ինչը ես քաջալերում եմ անել, այլև ասել նրանց, որ ցանկանում եք Հիսուսին դարձնել ձեր Տերը։ Նրանք կաղոթեն ձեզ հետ։ Նրանք կօգնեն ձեզ ընդունելու Սուրբ Հոգու մկրտությունը։ Մենք սիրով կօգնենք ձեզ այնպես, որ զանգահարեք ձեր էկրանին գրված հեռախոսահամարով։ Թույլ տվեք, որ ինչ-որ մեկն աղոթի ձեզ հետ։ Իսկ եթե դուք արդեն վերստին ծնվել եք, ես խրախուսում եմ ձեզ ձեռք բերել հաստատուն հիմք գիրքը։ Մենք ունենք նաև ձայնա եւ տեսասկավառակներ եւ այս կենդանի մեկնաբանությունները։ Ունենք մի փաթեթ, որտեղ դուք կարող եք ձեռք բերել կենդանի մեկնաբանությունների թվային օրինակը։ Ասում եմ ձեզ, դա կփոխի ձեր կյանքը։ Բարի գալուստ Էնդրյու Ոմքի ծառայություն։ Մի փոքր ակնարկ այն մասին, թե ինչպես է ձեր համագործակցությունն Էնդրյու Ոմքի ծառայության եւ Խարիս Աստվածաշնչյան քոլեջի հետ Սերմեր ցանում աշխարհով 1։ Երբ համագործակցում եք մեզ հետ, աջակցում եք մեր կապի ծառայությունների բաժնին, որտեղ մեր աշխատակիցների թիմը զանգահարողներին ծառայում է աղոթքի եւ անվճար նյութեր տրամադրելու միջոցով։ Այս թիմը Էնդրյու Ոմքի ծառայության առաջնագիծն է, հաճախ առաջին կապը, որ հեռուստադիտողները հաստատում են ծառայության հետ։ Օրական մենք ստանում ենք միջինում 2000 զանգ, տարեկան 400,000 զանգ։ Մեր զանգերի 65%-ը աղոթքի խնդրանքներ են, եւ մեր գործն է պարզապես վերցնել այն սերմը, որ Էնդրյուն տնկում է իր ուսուցման միջոցով, ջրել այն, ասել մարդկանց, թե ովքեր են իրենք, ասել, թե ինչ է խոսքն ասում, աղոթել նրանց համար, օգնել, որ բժշկվեն, միացնել նրանց Աստծո հետ։ Շնորհակալություն գործընկերներ, որ մեզ հնարավորություն եք տալիս կիսելու Աստծո խոսքը մեզ զանգահարողների հետ ու տեսնելու, թե ինչպես են նրանց կյանքերը փոխվում Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի միջոցով։ Աղոթքի նյութեր ստանալու կամ գործընկեր դառնալու համար զանգահարեք մեզ ձեր էկրանին գրված հեռախոսահամարով։
Ողջույն, ես Էնդրու Ոմակն եմ եւ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ մեր սոցիալական մեդիայի մի մասը լինելու համար։ Մենք հզոր բաների ականատեսն ենք լինում։ Ես պարզապես ցանկանում եմ կիսել ձեզ հետ մի քանի վկայություններ, որոնք հնարավոր են դարձել սոցիալական մեդիայում մեր տեղակայած գրառումների եւ նյութերի շնորհիվ։ Ահա դրանցից մեկը։ Նախ եւ առաջ շնորհակալ եմ Աստծուց այս էջը կարդալու հնարավորության համար։ Ալելույա։ Ես մահմեդական եմ եղել, սակայն Հիսուս Քրիստոսի շնորհքով ես դարձա Աստծո որդի եւ այժմ վերստին ծնված քրիստոնյա եմ։ Փառք Աստծուն։ Սա ուղղակի հզոր է։ Ահա մեկ այլ վկայություն։ Ես այս գիշեր բժշկվեցի, երբ լսում էի Էնդրյուի հաղորդումը, բժշկությունն այստեղ է թեմայով։ Ես ունեցել եմ մեջքի քրոնիկական ցավ, այցելել եմ շատ բժիշկների եւ ավելի քան 15 տարի ընդունել եմ մոթորին դեղամիջոցը։ Ես լիովին բժշկված եմ եւ առաջին անգամ ազատ եմ որևէ ցավից։ Շնորհակալություն Հիսուս եւ շնորհակալություն Էնդրյու բժշկության խոսքի համար։ Այնպես որ ահա թե ինչ պտուղներ է տալիս սոցիալական մեդիայի ծառայությունը եւ ես կցանկանայի խրախուսել ձեզ լինելու դրա մի մասնիկը։ Այս վկայությունները կարող են բազմապատկվել, եթե ավելի շատ մարդիկ մասնակցեն այս ծառայությանը։ Ուստի շնորհակալություն դրա մի մասնիկը լինելու համար, Աստված օրհնի ձեզ։ Կիսեք այս ծառայությունը այլ մարդկանց հետ։ Շնորհակալություն, որ դիտում եք Ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմակի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ել ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար եւ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմակի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք 3w.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմակի հետ։